որ դոմաշինը։ Դիցուք, նոմաշինը դեւո։ Որպեսզի դրա մեջ նորից խոսենք։ Ռուսաստանը մեկ ղիշերվա ընթացքում երկու տասնյակ հրթիռ է արձակել Ուկրաինայի ուղությամբ։ Հարցակումների հետևանքով վնասվել եւ ավերվել են տասնյակ տներ։ Վիրավորվել է առնվազն 34 մարդ։ Վաղարավոտի ծ ամբողջ երկրում հայտարարվել է օթային տագնապ։ Անդրադառնալով ռուսական ուժերի հարցակմանը Զելենսկին ուկրաինացիներին վստահեցրել է, որ Ռուսաստանը պատասխան կտա իր արարքների համար։ Ամեն ինչ անելու ենք, որ ահաբեկիչ պետությունը պատասխան տա իր արարքների համար։ Ոման հերթիրային հարցակումներ նախապատրաստողը չի կարող չիմանալ, որ անմեղ մարդկանց սպանությունները իրականացնում խոսքը ոչ մեին նրանց մասին է որոնք հրամաններ են արྩակում այլ եվ նրանց ովքեր կատարում են այդ հրամանները Դուք բոլորդ ահաբեկիչներ եւ մարտահասpanներեք եւ բոլորդ պետք է պատժվեք։ Աեական վնաս է գրել Պավլոգրադ քաղաքը։ Մոտակատները գրեթե ավերվել են։ Քաղաքի կենտրոնում պայթել են քիմիական գործարանին սպասարկող հանրակացարանի պատուհանները։ Բնակիչներ նահապեկված են։ Ես դուրս բազեցի եւ տեսա, որ տանս ավտոտնակը ավերված է։ Ամեն ինչ վառվում էր, ամենուր ապակուբեկորներ էին։ Եթե դրսում լինեինք, ողջ չէինք լինի։ Վնասվել են նաև 19 բարձրահարկ բնակելի շենքեր 25% նատուն, 6 դեպրոց ու մանկապարտեզ։ Ուկրաինայի ռազմական ղեկավարությունը հայտնել է, որ ոչնչացվել են բոլոր հրթիրներն ու անօթաչու թրճող սարքերը, որոնք ուղղված են եղել Մայրախաղակին։ Ուկրաինայի Շրջանային իշխանություններն էլ հայտնել են, որ Խերսոնի վրա 39 հրթիռ է ընկել։ Վերջին օրերի ռուսական կողմն ելավել է ինտենսիվ է հերթիրակոծում Ուկրաինան։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը պատրաստվում է Ուկրաինայի դեմ նոր հարձակումների եւ փորձում է ամրապնդել իր դիրքեր օկուպացված տարածքներում։ Իր հերթին Զելենսկին էլ հայտնել է, որ Ուկրաինայի զինված ուժերը հակահարցակում են նախապատրաստում ղրիմի վրա։ Ես վստահ եմ, որ Թերակղզու վրա հարցակման ժամանակ Ուկրաինայի զինված ուժերի հաջող առաջխաղացում կունենան։ Համոզված եմ, որ Ուկրաինական բանակը կարող է հետ մղել ռուսական ուժերը եւ վերականգնել Ուկրաինայի հսկողությունը ղրիմի թերակղզու։ Սակայն տանելու համար արևմուտքը պետք է Ուկրաինական բանակին զենքով ապահովի։ Չեմ ծառում նաեւ, որ Ռուսաստանի դեմ պատերազմը կարող է տևել Մի քանի տարի կամ նույնիսկ տասնամյակներ։ Միջերկու կողմերը հակամարտում են իրար դեմ, Հրոմի ጳጳ Ֆրանցիսկոսը հայտարարել է, որ Վատիկանը մասնակցում է Ուկրաինայում խաղաղության հասնելու փորձերին։ Ռիտամ Նացականյան, Free News ազատ լուրեր։